Արսեն ջան, մենք հիմա քո մի շատ սիրված երգերից մեկը մի քիչ բարերը ձևափոխել ենք եւ Արսեն իրան նվիրել ենք մի մարդու, ով պատկերված է 100 դոլարանոցի վրա, Բենջամին Ֆրանկլին։ Քո աչքերում հարազատ բանեմ տեսնում, քո գույներում հարստություն եմ տեսնում, Հայաստանում քեզ մանրում են, հետո ինչ պետք չէ պահել, պետք է մանրել գոնե մի քիչ, քո քանակի քաղցրությունն եմ ես ուզում, ջան, ամեր բարձիս տակ եմ քեզ, բարձիս տակ հիմա ով ա փոխվա, աշխարում քեզ ճանաչում են փողի փող, դու մնում ես բոլոր հարցերի լուծող, ապրի միշտ, եղիր միշտ շատ ու անսահման մեր կյանքում, թող որ ընդմիշտ տպվես դու նահանգներում, տրանսֆեր անենք, ամուր պահենք բանկերում, մի օր մեռնեմ, չտեսնեմ ոնց է սախսվում, եղիր մի շատ ու անսահման մեր կյանքում, թող որ մենք միշտ տպվես դու նահանգներում, հանգներում տրանսֆեր անենք, ամուր պահենք բանկերում, մի օր մեռնեմ, չտեսնեմ ոնց է սախսվում, թող միշտ լինես դու անպակաս մեր կյանքում, մաղթում եմ բոլորին անպակաս լինել։ Բրավո, բրավո Արսեն Գրիգորյան, հիանալի Արսեն ջան, իմ կարծիքով այս քո երգից հետո էլ երբեք Ամերիկայի Միացյալ Նահանգներին դեֆոլտ չի սպառնում։